Ես չպիտի համաձայնվեի քեզ հետ։ Արի Ռուբենին ասենք մար։ Չէ, խնդրում եմ, պապային ոչ մի բան չասես։ Ռաֆը համարյա խոստովանում էր, ուղղակի Ալան վատացավ։ Եթե Ալան չվատանար, ես հիմա ամեն ինչ կիմանայի։ Իսկ ինչի ես այդքան համոզված։ Կարող է ինքը ամեն ինչ հասկացել ա ու քեզ հետ հավասար մտել ա խաղի մեջ։ Դու հանգիստ եղի, ես միամիտ չեմ։ Ու իմ անելիքն էլ լավ գիտեմ։ Հիմա ինձ ընդամենը մնում ա հավաքվել ու սկսել գործել։ Ես արդեն սկսում եմ վախենալ։ Էդ դու չպիտի վախենաս, մամ։ Հիմա Նոնան ու Ռուբենը պետք է վախենան։ Ռուբեն, մենք ժամանակ չունենք, Դավիթի վիճակը ծանր է։ Եթե չգտնենք իսկական հանցագործին, ես չգիտեմ, դու էլ ես չէ՞ լավ հասկանում, որ մենք Դավիթին չենք կարողանա օգնենք։ Վաղը կարող է տրամադրված չլինեմ խոսելու։ Այսօր ա պետք խոսալ։ Ռաֆ, ախր շատ ուշ ա։ Ես չգիտեմ ոնց կարող եմ տնից դուրս գալ։ Թող մնա վաղը, վաղը անպայման կհանդիպենք։ Խնդրում եմ քեզ, Մարիա։ Սկսել ես ինձ օգնել, մինչև վերջ շարունակի, լավ։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։